հայերի դիտի չաշխատում։ Իմ կարծիքով ես սխալվեմ։ Եթե աշխատեսները շատ թանկ են ստում, կազմակերպություն, որը հանց կարող է այդ անել, չկա։ Իսկ պետությունը ինքը այդքան մեծ գումարներ դրել հնարավորություն չունի։ Գիտեք, կարելի է ուղղակի ասել մեր կապարանոց, ասել մենք ունենք աուդիտի արդյունքներ, բայց հեո մենք գիտենք դուք ինչի արդյունքներ ունեք։ Դուք ունեք կանխական վերաբերմունքի արդյունքներ կնելու։ Երբ որ դուք պարզապես ուզում եք, որ Նաիրիտը չաշխատի, եւ դրա հիմնավորման համար բերում եք աուդիտ, հետել այն աուդիտը, որի այդ մասնագետներ արդեն երրորդ անգամ են աուդիտն անում։ Ո՞նց կարող է մի մասնագետ երկու անգամ աուդիտ անել եւ ստանալ դրական արդյունք, հայտարարել, որ Նաիրիտը կարող է աշխատել, որ կարող է մի արդվազն 5 տարի հետո եկամուտ բերել Հայաստան կողմից, հա՞։ Բառացիորեն ես մեջբերում եմ նախադասություն Նաիրիտի, ուրեմն արտադրանքը, հա, քլորոպրենային կաուչուկը որակային բարձր հատկանիշներ ունի եւ մրցունակ է շուկայում։ Ես ձեզ ուղղակի մեջբերում եմ անում առաջին աուդիտը։ Դրանից հետո այդ նույն մասնագետը ո՞ս կարող է գալ ու ասել, չէ, գիտեք, մրցունակ չի, հնարավորություն չունի, լոգիստիկա հնարավոր չի արել, ու հնարավոր չի բերել, եւ Նաիրիտը պետք է ուզամի ես ստանալ։ Ձերից որ պահանջը բացվի, որպեսզի այսօրվա լսումները գան այն ազդեզրակացության, որ Նաիրիտը պիտի աշխատի։